մարդկերով չէ մնացածի համար էլ, որ հավաքվեցինք այսօր, ինչպես եղբայրն էլ աղոթեց, շնորհակալ ենք Աստծուց, իր անբադում շնորհքների, բարգևների համար անհաշիվ են, մարդկերով չէ, եկանք իրեն օրհնելու, իրեն փարաբանելու, մեր սրտի խորքերից մեր շնորհակալությունները հայտնելու, մանավանդ Հիսուս Քրիստոսի համար, Փառք իր անվանը. Ես ինչպես միշտ դարձյալ կերգնելու եմ նույնը. Կերգնեմ, թե չկերգնեմ. Դեսեք, Հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսի մենք Աստծո որդիներ լինենք. Սրա համար աշխարհը մեզ չի ճանաչել, որովհետև Հիսուսին էլ չճանաչեցին. Սիրելներ, բայց հիմա մենք Աստծո որդիներ ենք. Տակավին ինչ պիտի լինի մեզի, չգիտենք. Բայց մի բան գիտենք, որ երբ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք, որտեղ նրան պիտի տեսնենք ինչպես որ է. Եվ ամեն ով, որ այդ հույսը նրա վրա ունի, ինքը իրեն կմաքրե, կամ թող մաքրե, ինչպես Անիկա մաքուր է. Ուրեմն այս էր մեր սկզբնական նյութը, որի մասին խոսել էինք և շարունակում ենք Աստծո սերը վերնագրի տակ, որովհետև շատ կարևոր համարեցինք Սուրբ գրքի մեջ Քրիստոսի Աստվածության մասին շատ համարներ կան, որոշ համարներ վերցրինք, որպեսզի մենք ցույց տանք Տեր Հիսուսի մարտեղությունը և Աստվածությունը, որ ինքը Աստծո գերբարանքը ուներ, եւ այն, որ Աստծո գերբարանքը ուներ, ուրեմն Աստված էր ինքը, բայց ինչ արեց, անձը խոնարեցուց, չհապշտակվեց Աստծուն հավասար լինելը, ձարայի գերբարանք արավ և մարդու պես գտնվեցավ երկրի վրա։ Եվ այս է պատճառը, որ մարդիկ գայթակղվում են, ասում են, այ օրինակ Եհովա վիտնեսները, ասում են, աստվածանման մի բան եղավ, ուրիշ մարդ չէ գիրեն ասելու, հարմարցնելու, ասում են, աստված ինքը մենակ էր մի ժամանակ, հետո Հիսուսին ձնավ, ճիշտ է, ինքը աստված եղած, Աստծուց հետո աստվածան նման մի բան, և շատ սխալ են իրենք և կարող ենք ասել, որ իրենք աղանդավորներ են, որովհետև ուղապար եկեղեցին ընդունում է Հայրը որդին և Սուրբ Հոգին, երրորդություն ենք ընդունում ենք Հայրը որդին և Սուրբ Հոգին, որքան որ Հայրը Հայր էր, այնքան էլ որդին հորը մեջ մեկ է, ոչ առաջ, ոչ հետ։ Ուրեմն ես որոշեցի, որ մի քիչ Հիսուսի Աստվածության վերաբերյալ այդ համարները առնեմ, որ մենք տեսնենք, որ ինքը Աստված էր, բայց մարդկային մարմնով հայտնվեց, ինչպես գրված է, որ մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեցավ, Աստված մարմնի մեջ հայտնվեցավ, և հրեշտակներուն երեցավ, աշխարի մեջ քարոզվեցավ, հետանոստերուն հավատացվեցավ և այլն, ու պարքով համբարձավ։ Ուրեմն մենք տեսանք Քրիստոսի Աստվածությունը, որ նա Աստված էր, ինչպես Հայրը Հայր, նույն ձևով էլ որդին։ Ուրեմն սրանից առաջ ես խոսել էի Հովհաննու Ավետարանի 18-րդ առաջի գլխի 18-րդ համարից էի խոսել, հետո ավելացրել էի առաջի գլխի 14 համարը, որտեղ գրված է, բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ։ Բանը, գիտեք, լոգոսն է,
Աստծո բանական խոսքն է Հիսուսին վերաբերյալ, բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ, եւ այնտեղ ասացի, որ ես բնագրի մեջ բնակեցավը վրանեցավ է, վրանեցավ, էսկինոսա, բանը մարմին եղավ, լոգոսը, բանը մարմին եղավ, սկիզբին էր բանը, եւ բանը Աստոքով էր, եւ բանը Աստված էր, հետո բանը մարմին եղավ, ինչու մարմին եղավ, մեզ համար եղավ, չէ, որպեսի մեր մեղքերի համար, մեր փոխարեն խաչի վրա իր արյունը թափելով, հաշտվենք Աստծո հետ, կյանք ունենանք, ավիդենական կյանք, այդ էր պատճառը, եւ մարմնով եղավ. Եվ այդ պաշտոն ով կարող էր անել, կար երկրի վրա որևէ մի մարդ, մի անձնավորություն Ադամի սերունդի մեջ, որ այդ գործը ինքը անի, անգարելի էր, որտեղ բոլորը մեղ գործեցին, ասո փարքից ընկած են բոլորը, եւ եթե Քրիստոսով չհաշտվեն Աստծո հետ, դժոխք պիտի գրան։ Եվ բանը մարմին եղավ, Եվ մեր մեջ վրանեցավ, ուրեմն այս մարմինը հասկանում ենք, որ վրան է, թենթ, վրանի մեջ, օրինակ էի բերել այդ անգամ, որ հրեաները, որ Եգիպտոսից ելան, անապատի մեջ, վրանների մեջ էին ապրում, թենթերի մեջ էին ապրում, եւ քանի որ անապատի մեջ 40 տարի շրջեցին իրենք, ու երբ տեղափոխվում էին, այդ դրանք քանդում էին այդ վրանները, գնում էին մի քանի մայլ ենգոմ, ասենք, որտեղ որ Աստված ցույց էր տալիս, դարձյալ վրանները վերագանքնում էին, բայց Աստված ասեց, երբ որ գնաք ձեր երկիրը, այնտեղ քարաշեն դուների մեջ պիտի բնակվեք, դուները, որոնք դուք չեք կառուցել, եւ ինչի համար անպայման Աստծո խոսքը շեշտեց այդ բանը, դուք քարաշեն դուների մեջ պիտի բնակվեք, որոնք դուք չեք կառուցել, որովհետև մենք, ինչպես որ առաջին Կորինթացի, երկրորդ Կորինթացից 5-ի սկիզբը գրված էր, հիշեցի այնտեղ, որ զայս գիտնանք, որ մեր երկրավոր վրանի նման դունը պիտի քանդվի, բայց շինված մի ունենք Աստուծո կողմից, երկնային բնակարանը եւ հիրավի սրա մեջ հառաչում ենք, ուրեմն երկնային բնակարանը եւ երկրավոր վրանի նման դունը, հիմա որ ապրում ենք, մեր մարմինները վրանի նման են, քանդվելու ենթակայեն, բայց երբ որ Քրիստոս կա ու մենք տեղափոխվենք, այն ժամանակ մենք քարաշեն դուների մեջ, այսինքն հոգեղեն մարմինների մեջ պիտի ապրենք, հոգեղեն մարմինների մեջ պիտի ապրենք, որոնք այդ դուները քարաշեն դուք չեք սարքել, մեր երկրավոր վրանի նման դունը շինված մունինք Աստուծմե անձերագործ, ինչի է ասում անձերագործ, որտեւ այդ քարաշեն դուները հրեաները չէին սարքել, պատրաստի պիտի գնային ապրելու, որտեւ անձերագործ, այսինքն այդ երկնային մարմինը ձերագործ չի, մարդու գործ չի, հիմա այս մեր վրանում գործն է, ով շինեց մեզ համար, մեր մամայի բաբայի գործն է, այդպես չի, բայց վերի բնակարանը, որտեղ որ պիտի ապրենք, անձերագործ է, Աստծո գործն է, Աստված պիտի սարքի, հոգեղեն մարմինը պիտի դա, որ մեզ նրա մեջ մենք ապրենք, դրա համար ասեց, որ քարաշեն դները, որոնք դուք չեք կառուցել, եւ այդպես էլ եղավ. Ուրեմն մեր վրանի մանդունը, եթե քանդվի, շինված մունինք, եւ հիրավի սրա մեջ հառաչում ենք մեր երկնային բնակությունը հակնելու փափակելով, եւ Առաքելը ասեց, գնա եւ Քրիստոսի հետ լինի, շատ ավելի լավ է, չգիտեմ որն է, երկու բանի մեջ մնացել եմ, ասում է Առաքելը, չգիտեմ գնամ, թե մնամ,
գնալը եւ Քրիստոսի հետ լինելը շատ ավելի լավ է։ Այդպես մտածում ենք մենք, գնալ եւ Քրիստոսի հետ լինել։ Չենք մտածի այդպես, եթե մենք գաղափար չունենանք։ Եվ այնպեսոր, եթե մենք ուզում ենք գաղափար ունենալ այդ բոլորի մասին, եւ իրոք սրդանց գիտակցաբար մենք հավատանք, որ գնալ եւ Քրիստոսի հետ մեկ լինել, երագույնն է դա, լա գերազանցն է, որտեւ ոնց որ ասեցինք, այս մարմնի մեջ հառաչում ենք։ Ինչի ենք առաջում, աղ ենք քաշում, չէ՞, աղ ենք քաշում, հիվանդանում ենք, ծերանում ենք եւ ցավեր ունենք եւ այլն։ Ուրեմն մեր երկրավոր վրանի նման դու նպիտի քանդվի մի օր, բայց մենք մի բնագարան ունենք Աստծո կողմից սարկված, փափակում ենք դրան հասնել։ Եվ բանը մարմին եղավ ու մեր մեջ վրանեցավ։ Ուրեմն Հիսուս եկավ աշխարհ, որպեսզի մեր մեջ բնակվի։ Անցյալ անգամ գարտացի եթե գիշեք, քննեցեք ձեր անձերը, փորձեցեք, չգիտեք Քրիստոս ձեր մեջ է, եթե խոդելի չեք։ Այսինքն այն աստիճան չեք անպետքացել, որ Քրիստոս չկարողանա ձեր մեջ բնակվի։ Ուրեմն Քրիստոս եկա, որպեսզի մեր մեջ բնակվի, այս վրանների մեջը։ Երբ որ ասված մարդուն ստեղծեց, իր պատկերով ստեղծեց, չէ՞։ Իր պատկերով ստեղծեց մարդը։ Ուրեմն ասված մարդու գերբարանք ունի, այդպես ենք հասկանում, այդպես չի։ Բայց հոգեղեն էակ է ինքը, մեր նման վրանի մեջ չի բնակվում Աստված, ինքը հոգի է, բայց մարդուն իր պատկերով ստեղծեց, ուրեմն մենք Աստծո մոլդը ունենք։ Հետևաբար, երբ որ Աստված պիտի հայտնվեր երկրի վրա, ինքը ինչ գերբարանքով պիտի հայտնվեր, մարդու գերբարանքով պիտի հայտնվեր։ Եվ Հիսուս մարդու գերբարանքով եկավ, ուրիշ գերբարանքով չեկավ։ Մարիամից մարմին առավ, մարդացավ, ծնավ գադարելապես։ Ինքը եկավ, որպեսի Աստված իր մեջը բնակվի, որպեսի ցույց տա հետագայում, որ Աստծո նպատակը, ծրագիրը ինչ է, որ Աստծո ծրագիրն է մարդու մեջ բնակվի ինքը, մարդը ունենա դարողությունը Աստված գրելու իր մեջը։ Մեծ ծրագիր է Աստծո կողմից։ Գողոսացիս երկրորդ գլուխ և դասամարի մեջ գրված է, անոր մեջ կբնագի, այսինքն Քրիստոսի մեջ, կբնագի Աստվածության բոլոր լեցունությունը մարմնապես։ Չգիտեմ, այդ Հիսուսին որպես ստեղծված ընդունողները ինձ ձևի են մեկնաբանում այս համարները։ Անոր մեջ կբնագի Աստվածության բոլոր լեցունությունը մարմնապես։ Հիսուսի մեջ Աստվածություններ բնակվում, բայց ինքը որպես Աստված ապրելու չեկավ, որպես մարդ ապրելու եկավ, մեր նմանությունը առավ, որպեսի մեզի փոխանորդ միջնորդ լինի։ Եվ Հիսուս ինձ համար մերավ, յուրաքանչյուրը ձեզ համար վերցրեք, ձեզ համար մերավ Հիսուս, որպեսի ես ապրեմ, որպեսի դու ապրես, հավիտենական կյանք ունենաս։ Հիսուս մեր նմանություն առավ, թեև ինքը Աստծո գերբարանքը ուներ,
բայց մարդ ապրելու չեկավ, նա ապրեց մարդու մեջ։ Երկրի վրա մարդու մեջ ապրեց մեր բոլոր ցավերին, վիշտերին, մեր կյանքին, մեր lifestyle-ին, ասենք, ինքը հաղորդ եղավ, նմանվեց, մեր նման գերավ, սովածացավ, բարգեց, անոթեցավ, լացեց, ուրախացավ, երգեց, ինչպես որ մարդը սովորական կյանքում անում է, այդ բոլորի մասնակից եղավ ինքը, առանց մեղքի։ Իր աստվածային բնությունը Հիսուսին միշտ էր բահում էր մեղանչելուց։ Բայց քանի որ հրեաները չգիտեին Հիսուսի ներքին էությունը, Հիսուս ասում էր, ես ու Հայրը մեկ ենք, և նրանք ասում էին, դու որ մարդ ես, քեզի Աստծո դեղ ես դրե, և ուզում էին քարգոձել։ Բայց Հիսուս ասում էր, Հայրը իմ մեջս է, ես ու Հայրը մեկ ենք, բայց չէին կարողանում հասկանալ։ Իր մեջ բնակվում էր աստվածության բոլոր լեցունությունը մարմնավես։ Եվ որ Հիսուս գնաց Գողգոթա խաչվելու այնտեղ, իր աստվածությունը չուրացավ ինքը, իր աստվածությունը իր հետ էր։ Գողգոթայի խաչի վրա մեռնողը աստվածամարդն էր։ Աստված մեզ համար մարդացավ, մարմնացավ, ձնավ գադարելավես, հետո գնաց չարչարվելու, մեզ համար նախադեցին, չարչարեցին, չընդունեցին, հակարակվեցին, ձեզեցին, դարան խաչի վրա սպանեցին։ Այդ բոլորը մեզ համար արեց։ Եվ եթե մենք չհավատանք այդ Հիսուսին, որ մեզ համար այդ բոլոր բաները գրեց, մեր փոխարեն, եթե մենք մերժենք, չընդունենք, ինչ կլինի մեր վիճակը։ Հիսուսի խոսքերով լավ էր, որ այդ մարդուն ծնված չլիներ երբեք։ Սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռքը ընկնելը։ Աստված մաշող գրագ է, բայց Աստված հիմա սեր է։ Աստծո տանդուրը բաց է, վելքամ է ասում։ Եվ մենք պետք է, որ Քրիստոսը ընդունենք, որպեսզի մենք գալիք ահավոր դարաստանից ազատվենք։ Մենք պետք է շնորհակալություն հայտնենք Տեր Հիսուսին մեզի համար գրած չարչարանքների համար, նախադինքների համար, հալածանքների համար, և այդ բոլորի մեջ ինքը համբերությամբ, հանդարտությամբ դարավ այդ բոլորը, որտև իր առջև մի ուրախություն կար, այդ ուրախությունը դուք էի, յուրաքանչյուրը, այդ ուրախության համար այդ բոլոր բաները հանձն առավ։ Մենք բազմիցս խոսեցինք Քրիստոսի մարտեղության, աստվածության մասին, և նյութը շարունակում ենք դարձյալ։ Անոր մեջ կմնագի աստվածության բոլոր լեցունությունը մարմնաբես, և դուք էլ նրանով լեցված եք։ Եվ դուք էլ նրանով լեցված եք։ Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնագեցավ, մեր մեջ վրանեցավ։ Եվ դուք էլ, մենք էլ նրանով լծված ենք, եվ որ մենք հավատացինք, նրանով լծված ենք։ Դու ասում ես, որ ես չեմ զգում։ Այո, դու պիտի չզգաս, զգալու բան չգա, հավատացյալը զգացողությունով չի շարժվում, հավատում է ինքը, մենք հավատացյալ ենք, հավատում ենք, մենք չենք զգում, որ Հիսուս մեր մեջ է, թե չէ, մենք հավատում ենք Աստծո խոսքին, և դուք էլ անով լցված եք, չեք գիտեր, որ Քրիստոսը ձեր մեջ է։ Հովանու ավետարանի երկրորդ գլխից պիտի գարտամ,
մի համար, տեսեք այնտեղ ինչ է գրված, երկրորդ գլուխ 19 համարը. Ուրեմն Հիսուս տաճարը մտավ, տեսավ, որ այնտեղ Զադեկի դոնագադարությունը մոտ էր, այդտեղ տաճարի հեթանոսած գավիթի մեջ տաճարը երեք մաս ուներ, չէ՞, սրբություն սրբոցը, սրբությունը, քահանայից գավիթը և Իսրայելի գավիթն էլ գար, և ամենադրսի մասը հեթանոսների գավիթն էր, նրանք որ հրեա չէին, մտնում էին այնտեղ մինչև, իրավունք ունեին, այն գոմը իրավունք չունեին։ Այնտեղ էլ այդ Զադեկի գաբակցությամբ անասուններ էին բերել, ծախում էին այնտեղ, որպեսզի ասենք Զադեկի օրվա արդիվ գարնուկներ էին ընդրում, որպեսզի Զադեկի օրվա համար մորթեն, տոնագադարության համար, և քանի որ դրսից էին մարդիկ եկել շատերը տոնագադարության, ինչ էր գադարվում, այդտեղ ասենք թե որպես օդար երգրացի եկած, թե հրյաներ էին իրենք, Իսրայելի դրամը չունեին, դրամափոխներ գային այնտեղ, նստած դրամը փոխում էին, շուգային դարձրել մի խոսքով, Հիսուս մտավ այնտեղ և մի մդրակ սարքելով բոլորին դուրս անեց, սեղանները գործանեց, և հրյաները եկան այդտեղ ամիջապես ռաբիները, ինչ իշխանությունով ես անում այդ բանը, որ դու անում ես։ Եվ Հիսուսը ասեց, քանդեք այս տաճարը, ես երեք օրվա մեջ կշինեմ։ Հա, դիտաղացին, 46 տարվա մեջ շինվեց այս տաճարը, և դեր էլ Հիսուսի ժամանակ կիսատ պրատ տեղեր գային շարունակում էր սարկել, 46 տարվա մեջ, և դու 3 օրվա մեջ պիտի գանգնես։ Քանդեք այս տաճարը ու 3 օրվա մեջ ծանիկա պիտի գանգնեմ, և հրյաները ասին, 46 տարվա մեջ շինվեցավ այս տաճարը, և դու 3 օրվա մեջ պիտի կանգնես ծանիկը, բայց ինքը իր մարմնի դաճարի համար գսեր, Հիսուսը իր մարմնի դաճարի համար էր ասում, ուստի երբ ինքը մերելներեն հարություն առավ, իր աշակերտները միտքերնին բերին, թե այս բանը ասած էր, ու հավատացին գրքին և Հիսուսի ասած խոսքին։ Ուրեմն դաճարը ինչի համար էր կանգնված այնտեղ, դաճարը Աստծո հետ հանդիպելու վայրն էր, չէ, իրենք պաշտամունքի տեղ էր, Աստծո հետ ժամադրավայրներ ընդեղ հավաքվում էին, և սուրբ տեղ էր, քանի որ Աստված էր հայտնվում այնտեղ, և մարդիկ գալիս էին, իրենց աղոթքն էին անում։ Երբ որ Սողոմոնը նոր շինեց տաճարը, այնտեղ մեծ տոնախմբություն եղավ, զոհեր և այլն արին այդ բոլորը, բայց այնտեղ դեր Աստված չգար։ Երբ որ այդ տոնագադարություն եղավ և զոհեր եղան, և Աստված ամբի միջոցով եկավ սրբություն սրբոցի մեջը, և իր դեղը գրավեց։ Ուզում եմ ասել, որ մենք էլ Աստծո դաճար ենք, բայց մենք պետք է, որ Հիսուս Քրիստոսի միջոցով խաղաղություն ունենանք, հաշտվենք Աստծո հետ, որպեսզի Աստված մեր մեջ բնակվի, եթե ոչ, ամեն մարդ էլ, ամեն մարդու մարմին էլ դաճար է, բայց Աստված չկա այնտեղ։ Այնտեղ Աստված չկա, որպեսի Աստված ունենա այն մարդը, պետք է Հիսուսին հավատա և Հիսուսի միջոցով էլ հաշտվի, ինչպես որ գրված է, որ մեկը չի կարող հորը գալ, եթե ոչ ինձ մով,
Ես եմ գյանքը, ճամփան ճշմարտությունը։ Ուրեմն Հիսուս իր մարմնի դաջարի համար էր ասում, Հիսուսի մեջ բնակվում էր աստվածության բոլոր լեցունությունը, բանը մարմին եղավ, ինչպես կարդացի, անոր մեջ կբնակի աստվածության բոլոր լեցունությունը, Հիսուսի մեջ բնակվում էր աստվածության լեցունությունը, ինքը Աստծո դաջար էր, Եվ հրյաները չգիտեին անշուշտ, աշակերտներն էլ չգիտեին, ու երբ որ մերելներից հարություն արավ Հիսուս, այն ժամանակ աշակերտները հասկացան, որ ինքը իր մարմնի դաջարի համար էր ասում, որ նրանք պիտի քանդեին, պիտի սպանեին, խաչը պիտի անեին, բայց երրորդ օրը հարություն պիտի առներ, ու այդպես էլ եղավ. Եվ դուք էլ անով լծված եք, հավատացյալները Քրիստոսով, դերոշմով, Աստուծով լծված են։ Բայց ինչպես ասեցի, մենք չենք զգում, որ Քրիստոս մեր մեջ է, Աստված մեր մեջ է, բայց ասեցի, մենք զգալով պիտի չաբրենք, մենք պիտի հավատանք Աստծո խոսքին, ինչ որ ասում է։ Ես ասեցի, ասված ինչի համար մարդուն իր պատկերով ստեղծեց, որպեսզի ապագային, երբ Քրիստոսը գա, մարդը հնարավորություն ունենա աստվածությունը գրել իր մեջը։ Եվ դու գալանով լծված եք։ Պողոս Հարակալը Դիմոթեոսին է ասում, ասում է, քեզ աստված պաշտության վարժեցուր, վարժություն արա։ Հիմա մարդիկ վարժություն են անում, որպեսի առողջ լինեն։ Հավատացյալը հոգևոր բանի մեջ պետք է որ վարժություն պետք է անի։ Քեզ Աստված պաշտության վարժեցրա, վարժեցուր։ Որտև եթե մենք չենք վարժվում, չենք վարժեցնում մեզի, բայց մենք Աստված ոնց ապրում մեր մեջ։ Հիմա դու քո զգացումներին պիտի նայես, թե պիտի հավատաս Աստծո խոսքին։ Բայց Աստված ուզում է, որ մենք վարժվենք, մենք վարժվենք, մենք վարժվենք, երբ որ մենք վարժվենք և եղածի պես ընդունենք, որ Աստված Քրիստոս մեր մեջն է, մեր կյանքը տարբեր կլինի։ Եթե հոգիով գաբրինք, հոգիի համեմատ քայլենք։ Այ Քրիստոս դա է ուզում։ Եվ Պողոս Արագալի թղթերը դրա մասին այդպես են, որ մենք պետք է որ դերոջի հետ համընթաց գնանք, քայլենք իրեն հետ։ Մենք պետք է որ հասկանանք, որ Աստված մեր մեջ է, ամեն բարակայի տակ, ուր էլ գնաս, ինչ էլ անես։ Եվ դուք էլ նրանով լծված եք։ Կորինթացից թղթից կարդամ մի համար։ Երրորդ գլուխ 16 համարը, չեք գիտեր, որ Աստծո դաջար եք դուք։ Քրիստոսի մարմինը Աստծո դաջար էր, հավատացյալի մարմինները դաջար են Աստծո։ Չեք գիտեր, պետք է իմանաք, վարժություն պետք է անեք։ Չեք գիտեր, որ Աստծո դաջար եք դուք, և Աստծո հոգին ձեր մեջ բնակած է։ Եթե մեկը Աստծո դաջարը ապագանի, Աստված նրան պիտի ապագանի, որովհետև Աստծո դաջարը Սուրբ է, որ դուք եք։ Ուրեմն մեկ մարդը իրեն չի կարող
ներգայացին որպես հավատացյալ եւ մարմնավոր աշխարհի կյանքով ապրի։ Չի ստացվի, չի լինի։ Հավատացյալի բաժանումը հստակ պետք է լինի։ Ուրեմն մենք աստծո դաջար ենք։ Առաջին Կորինթացից դարձյալ 16 համարը պիտի գարտամ, 6-րդ գլուխ 16 համարը։ Դասերգու համարից եմ գարտում։ Ամեն բան ինձ օրինավոր է, ասում է Ռաքելը, բայց ոչ թե ամեն բան օգտակար, ամեն բան ինձ օրինավոր է, բայց ես բանի մի իշխանության դակ պիտի չլամ։ Գերագուրները փորի համար են։ Փորն էլ գերագուրների համար։ Աստված այս էլ, այն էլ պիտի խափանի։ Այսինքն այս մարմինն էլ պիտի վերանա մի օր, և ուդելիքն էլ պիտի վերանա։ Իսկ մարմինը բորնեգության համար չէ, հապա դերոջը, ու դերը մարմինի համար։ Ուրեմն չես կարող մարմինը տպղձել։ Դերը մարմինի համար է, ու մարմինը դերոջը համար։ Մեր մարմինները, հավատացյալների մարմինները պատկանում են դերոջը, Հիսուս Քրիստոսին։ Մենք չենք կարող մեր ուզածով շահագործել այդ մարմինը։ Ինչ որ մեր խելքը փչի, այն էլ անել։ Այդպես չի։ Եթե մենք հոգիով քայլենք, ավելի զգույշ կլինենք մեր քայլերի մեջը։ Չեք գիտեր, որ ձեր մարմինները դաջար են Սուրբ Հոգին, որ ձեր մեջ է, զոր աստուծմ է ունիք, ու դուք ձեր անձի դերը չեք։ Ոնց թե Բողոս Առաքյալ մեր անձի դերը չենք, բայց ի՞նչ ենք։ Քանի որ գնով ծախու առնվեցաք, Քրիստոս մեզ գնել է այս աշխարից, ուստի փառավորեցեք Աստված ձեր մարմիններում և հոգիներու մեջ, որոնք Աստծո են։ Ուրեմն ես անցյալ անգամ խոսել եմ այն մասին, որ Հիսուս հարություն առնելուց հետո ինքը եւ որ երևաց, փչեց նրանց վրա, ասեց արեք հոգին Սուրբ, եւ որպես հոգի կյանք ինքը մտավ աշակերտների մեջ, ուր գնացին հետները գնաց ինքը, բայց ասեց մի բան չանեք, սպասեք, մինչև վերևից զորություն առնեք, մինչև հորս խոստմունքը գա։ Իսկ հորը խոստմունքը գալու համար, խոստմունքը արդեն քանի 100 տարի առաջ Հովել Մարգարեն գրել էր, որ ես վերջին ժամանակները իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ։ Բայց դա պիտի չգար, այդ Սուրբ Հոգին պիտի չգար, մինչև որ Հիսուսի քավությունը լիներ, Հիսուս մերելներից հարություն ելավ եւ քավությունը գադարվեց Գողգոթայի խաչի վրա եւ 40 օր երգերի վրա մտտվեց, զորացրեց իրենց եւ 40 օր հետո համբարձավ հորը աջ կողմը գնաց եւ այնտեղից Սուրբ Հոգին ուղարկեց 10 օր հետո։ Ուրեմն 50 օր հետո Սուրբ Հոգին եկավ, վերնադանը 120 հոգիներ հավաքվել էին այնտեղ, բոլորը Սուրբ Հոգիով լեցվեցին։ Այդ օրը այնտեղ եկեղեցի ծնունդը կատարվեց, բոլոր այնտեղ հավաքվածները, որպես մեկ մարմին եկեղեցի մեջ, հոգիի մեջ մգրդվեցին որպես մեկ մարմին։
Ուրեմն հավաքաբար բոլորը նրանք աստծո դաջար եղան, անհատապես հավատացյալները աստծո դաջար եղան, եւ ովքեր որ Հիսուս Քրիստոսը գնդունեն, որպես իրենց Տերը եւ Փրկիչը, Սուրբ Օգին իրենց մեջ կգա, իրենք կլինեն աստծո դաջար։ Ուրեմն մենք դաջար ենք աստծո։ Պետք է լավ գիտակցենք սա։ Եվ Աստված մեր մեջ է բնակվում, Հիսուս մեր մեջ է բնակվում։ Ինքը մեզի ձախու է արել, գնով ձախու արնվեցիք։ Ուրիշ առիթով ասել եմ ես ձեզի, որ ժամանակին ստրգատիրական ժամանակը գար, եւ որ մարդիկ ստրուկներ էին ձախում, բայց ստրուկներ էին դրամով մարդուն առնում էին։ Նրանք ծարաներ էին, բայց ծարայից էլ ավելի ստրուկներ էին։ Ծարաները իրենց տերոջը կամքը գադարում են, ասենք թե դրամով են աշխատում եւ այլն, բայց ստրուկները բոլորովին տարբեր են, նրանք իրենց անձի դերը չեն, ծրագիր, պլան, ոչ մի բան չունեն նրանք։ Մեքենա, շարժվող մեքենայի պես են։ Եվ առակյալների ժամանակ այդ էր, շուգայից գնում առնում էին ստրուկը եւ աշխատցնում էին իրաստանը։ Ինչ կուզեին գանեին, կուզեին օրենքով, օրենքով էր, կարող էին սպաննել էլ, ինչ ուզեին գանեին։ Եվ Քրիստոս մեզ աշխարհի շուգայից, սատանայի ձեռքից մեզ ձախու արավ, գնեց մեզի, իր արյան շնորհիվ մեզի գնեց։ Մենք իր սեփականությունը եղանք, մենք իրեն ենք պատկանում։ Եվ որ Բողոսի աչքերը բացեց, ինչ ասեց։ Դեր ինչ կուզես որ անեմ, այլևս ինքը իր գամքը, իր ծրագիրը, բանը չգա։ Հավատացյալ այդպես պետք է լինի։ Չեք գիտեր, որ ձեր մարմինները դաջար են Սուրբ Օգին։ Այսօր հավատացյալների մեջ Սուրբ Օգին է բնակվում։ Բայց եթե մեկը գա, որ Քրիստոսի չի ընդունել, Սուրբ Օգին չգա։ Բայց գրված է, որ երբ լսեցիր, լսեցիք մեր փրկության ավետարանը, որին հավատալով Սուրբ Օգիի շնորհքով գնքվեցինք, որ մեր ժառանգ լինելու գրավն է։ Շատ հեշտ է, թյուրին է, եթե մեկը Քրիստոսը դեր խոստովանի, սրդով հավատաբերդով խոստովանի, Սուրբ Օգին կգա, իր մեջ կգրավի։ Ինչպես որ սկզբական դաջարը սարկվեց եւ դադարգ էր, այնտեղ Աստված չկար, բայց հետո եկավ եւ իր դեղը լցրեց, երբ որ զոհեր եղան։ Այդպես է, ուրեմն այսօր քաշալերում ենք, եթե մեկը գա, որ Քրիստոսը չի ընդունել, այդ որոշում այսօր կարելի է առնել, կհավատանք, կհավատենք եւ Սուրբ Օգիով կլեցվեն։ Ձեր մարմինները դաջար են Սուրբ Օգին, որ ձեր մեջ է, զոր աստուծմե ունիք, ու դուք ձեր անձի դերը չեք, քանզի գնով ձախու առնվեցաք, ուստի փառավորեցեք Աստված ձեր հոգիների եւ մարմինների մեջ, որոնք Աստծո են, Աստծուն են պատկանում, մենք չենք կարող շահագործել, մենք մեր երկնավոր հորը պետք է նմանվենք, պետք է հոգևոր վարժություն անենք, այդ գիտակցությանը պետք է հասնենք ամեն անգամ, քնելուց, զարթնելուց, գնալուց, գալուց, խոհանոցում ճաշեպելուց, ամեն անգամ։ Ինչ հարմարություն ունի Աստծո դաջարը գուրքերի հետ։ Վասնզի դուք կենդանի Աստծո դաջարն եք, ինչպես Աստված ասեց, դե անոնց մեջ պիտի բնակվիմ,
անոնց մեջ պիտի քալեմ, եւ անոնց աստված պիտի ելնամ, ու անոնք ինձ ժողովուրդ պիտի ելնան, այսօր համար ելեք անոնց մեջ են, ու զատվեցեք կսե դերը, եւ բիրց բանի մի դեպչիք, ու ես ձեզ պիտի ընդունիմ, եւ ես ձեզի հայր պիտի ելնամ, ու դուք ինձի դղաներ ու աղջիկներ պիտի ելնաք կսե ամենագալ դերը. Հստակ խոսում է Աստված. Եվ Արաքել ասում է, ուստի սիրելներ, որտեղ մենք այս խոստումները ունենք, Աստված այսպիսի խոստումներ է տալիս, որ մենք դղաներ ու աղջիկներ պիտի լինենք իրեն, եւ մեր մեջ պիտի բնակվի, մեր մեջ պիտի քայլի, մեր անձերը մարմինի ու հոգիի ամեն երբ պրծությունը մաքրենք, ու սրբությունը գադարելագործենք Աստծո վախովը, գադարելագործել, ասեցենք սկզբի, չէ որ դղայության մեջ պիտի չմնանք, դղաները իրենց հորը ժարան գնեն, բայց իրենք չգիտեն ժարանգությունը ինչ է, իրենց ընտանիքի կոչումը ինչ է, մի բան չգիտեն, դղաներ են, երեխաներ են, մենք երեխա պիտի չմնանք հոգևոր կյանքի մեջ, պիտի զարգանանք հոգևոր գիտելիքներով, եւ մեր կյանքը պիտի զարգանա, պիտի առաջ դիմենք, կարևոր է այդ բանը. Ուրեմն այն օրվանից, որ Սուրբ Հոգին եկավ, հավատացյալները եկեղեցին դարձավ Աստծո դաջար, հիմա մենք Աստծո դաջար ենք, եթե մեկը Աստծո դաջարը ապագանի, Աստված էլ ինքը նրան պիտի ապագանի, որտեղ Աստծո դաջարը սուրբ է, որ դուք եք. Հրովմարծից տեղից կարդամ մի համար. Հրովմարծից 15-ը. Հրովմարծից 14 գլուխը. Վասնզի մեզ մեկը իր անձի համար չի ապրիր, ու մեկը իր անձի համար չի մեռնիր. Քանզի եթե ապրինք, Տերոջը համար կապրինք, ու եթե մեռնինք, Տերոջը համար կմեռնինք. Ուրեմն թե ապրինք, թե մեռնինք, մենք Տերոջն ենք. Հիմա երբեմն հիվանդանում ենք, ձեզ չեմ ասում երդասարտներին, բայց ես որ ձերացել եմ, ինձ համար եմ ասում, մի քիչ որ հիվանդանում եմ, ձանրանում եմ, բան եմ անում, ասում եմ, պիտի մեռնեմ, երևի արդեն ժամանակը եկել է, բայց իմ ուզելով չի, եթե Աստված ուզի, որ ես մնամ, հիվանդոտ, անգարող, անդամալույց, կմնամ այդպես. Մեզնից մեկը իր անձի համար չի ապրում, մենք մեր անձի դերը չենք, Քրիստոս մեզի համար գին վճարեց, էն է շատ սուղ գին, թե ապրինք, Տերոջի համար ենք ապրում, թե մեռնինք, Տերոջի համար ենք մեռնում. Անհասկանալի բան կա, շատ հստակ է Աստծո խոսքը, չէ՞։ Լավ, ես որոշել էի, որ ավելի ընդարձակ եմ գնամ, բայց երևի պիտի այստեղ կանգնեմ արդեն, որտեղ ժամը 4:06 րոպե է։ Այսքանով վերջացնենք, Տերը մեզ իմաստություն դա, աշխարհը չար է, միջավայրը չար է, ընկերակցությունները չար են, եվ մի հավանացյալ կար ասում էր, որ ծովի ջուրը աղի է ասում էր, բայց մեջի ձուկը քաղցր է, աշխարը աղի է, մեղկ
բայց հավատացյալը, որ դուրս է եկած, աստծո որդի եղել, ինքը իր միջավայրը փոխել է, արդեն քաղցր է։